Բարև, իմ անուն Սանի է, ես գալիս եմ Հայաստանից, Դանիայում ապրում եմ արդեն մոտ 2 տարի, Դանիա եկավ, որովհետև ամուսնացել է դանիացու հետ, սկզում տեղափոխվեցինք Չինաստան, այնտեղ մի տարի ապրեցինք, հետո տեղափոխվեցինք Գերմանիա, այնտեղ էլ մի տարի ապրեցինք, հիմա վերջապես եկել ենք Դանիա և երևի երկար ժամանակ այստեղ կմնանք. Ապրում ենք Կոպենհագենում, շատ սիրուն քաղաք է, շրջապատված է ջրով, ինչը չի կարելի ասել Հայաստանի մասին, որը չունի ջրային սահմաններ և սահմանափակված է մի փոքրիկ 30,000 քառակուսի մետր տարածքով. Դանիա շատ եմ սիրում, քանի որ ապրել այստեղ շատ հաճելի է, երկիրը շատ լավն է և եթե ունես աշխատանք, ապա կարող ես բարեկեցիկ կյանքով ապրել. Հիմա ես աշխատում եմ և սովորում եմ Դանիայի տեխնիկական համալսարանում և անում եմ մագիստրատուրա այստեղ և աշխատում եմ մի ինտերնետային ընկերությունում, որը կոչվում է EverPlaces, մենք զբաղվում ենք հեռախոսի համար այսպես կոչված application-եր ստեղծելով և աշխատանքս շատ եմ սիրում, շատ հաճելի է և հաճելի է նաև մթնոլորդը, քանի որ այստեղ հանդիպել եմ տարբեր երկրներից եկած մարդկանց և շատ լավ միջավայր է։